հարցն այն է, որ Բարձրագույն դատական խորհրդի այսօրվա կառուցվածքը ինքը խնդրահարույց է իմ ասածի տեսակետից։ Ինքը չի ապահովում դատական համակարգի օրգանական կապը իշխանության միակ տիրոջ ժողովրդի հետ։ Հասկանում եք, ժողովուրդը, իշխանությունը Հայաստանում պատկանում է ժողովրդին։ Բոլոր իշխան չի կարող տենց իշխանություն լինել, որը չպատկանի ժողովրդին։ Եթե ժողովրդին չի պատկանելու, կարող է պատկանի մի հատ ուրիշ երկրի կամ մի հատ երրորդ երկրի հատուկ ծառայության։ Իշխանությունը Հայաստանում, եւ դրա համար եմ ասում, որ տեսեք, երբ որ խոսք է գնում, բայց չորրորդ հանրապետության ու երրորդ հանրապետության տարբերությունը ո՞րն է։ Տարբերություններից մեկը ես նշում եմ այն, որ երրորդ հանրապետությունում շատ դեպքերում իշխանության պատկանելը ժողովրդին ֆորմալ բնույթ է կրում։ Ֆորմալ բնույթ է կրում։ Մենք այսօր դատավորների ընդհանուր ժողովին տվել ենք ընտրական իրավունք։ Ինչ կապ ունի դատավորի ընդհանուր ժողովը ընտրական իրավունքի հետ։ Ինչ կապ ունի։ Սա իմ կարծիքով անընդունելի բան է։ Ում լիազորությունն է օգտագործում։ Եվ կան այսպիսի հարցեր, որ մենք պետք է լուծենք։ Առանց իսկ դրա լուծումը էլի սահմանադրության փոփոխություններն են, փոփոխություններն էին, որը մենք նախաձեռնել էինք, կովիդի պատճառով տեղի չունեցան։ Բայց մենք հիմա պետք է գնանք նոր սահմանադրություն ընդունենք, որովհետև բաներ կա, որ մենք եթե ասենք ենթադրենք կեսից կիսվենք էլ չենք կարող անել գործող սահմանադրության կարգավորումների պատճառով։ Իսկ մենք չենք կարող ձև անել, թե մենք հարց լուծեցինք։ Դատական համակարգի հարցի լուծումը հետևյալն է. ստեղծել տեսանելի օրգանական կապ դատական համակարգի եւ իշխանության միակ տիրոջ ժողովրդի միջև։ Այսօր այդ կապը չկա, այդ կապը գոյություն չունի։ Դրա համար այս բոլոր պրոբլեմները առաջանում են։ Ընդհանրապես ոչ մի հաշվետվողականություն չկա։ Ընդհանրապես մեր իրավատկան մենթալիտետը շատ խնդրահարույց է, որովհետև կարող է ասվել, որ սենց է ու տենց է, ինչի է տենց, դե տենց է։ Նկատի ունեմ, ես չեմ ժխտում պրոբլեմները, բայց մենք պետք է հասկանանք, անկախ դատական համակարգ չի նշանակում ժողովրդից անկախ դատական, ընդհակառակը նշանակում է մնացած բոլորից անկախ, բայց ժողովրդի իշխանությամբ գործող, ոչ թե ժողովրդի կամքով գործող, ես ուզում եմ ես էլ տարբերակենք, այլ ժողովրդի իշխանությամբ գործող, ժողովրդի մանդատով գործող։ Արձագանք։ Մենք խորհրդարանում ևս այդ խնդրին հաճախ բախվում ենք օրգանական կապի տեսանկյունից, որովհետև դրա ձևական կողմն ամենակապահովված գործող իրավակարգավորումներով։ Մենք այստեղ սահմանադրական դատարանի դատավորներ ենք ընտրում, ԲԴԽ-ի անդամների կեսին, Վճռաբեկ դատարանի դատավորներին, բայց շատ ֆորմալ է դա, հետո երբ որ հարցեր ենք ուղղում դատավորներին կամ Բարձրագույն դատական խորհրդի անդամներին, անընդհատ այդ բանին ենք բախվում, մենք հաշվետու չենք ազգային ժողովի առաջ, եւ այդ հարցերը մնում են օդում։ Ուստի համաձայն եմ, որ նոր սահմանադրությունը պիտի լուծի այդ հարցը։ Սա ես չեմ, էլ եմ ասում, չի կարող ժողովրդից անկախ իշխանություն լինել։ Պատկերացրեք, ազգային ժողովը ասի, դե մենք անկախ իշխանություն կամ կառավարությունը չի կարող ժողովրդից անկախ իշխան, որովհետև իշխանությունը պատկանում է, պետությունն է նա, որ իշխանությունը պատկանում է ժողովրդին։ Եվ այս օրգանական կապերը, իմիջիայլոց ասեմ, Հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցու հետ կապված է, մենք տենց պրոբլեմ ունենք։ Որովհետև ժողովական կառավարում ընդհանրապես չկա։ Եկեղեցին համայնքն է, հարգելի գործընկերներ։ Եկեղեցին համայնքն է։ Ոնց հոգևոր համայնքը, հոգևոր հոտը իրավունք չունենա որոշել, որոշումների վրա ազդել, ով է իրա թեմի առաջնորդը, ով է իրա քահանան եւ այլն, եւ այսպես շարունակ։ Ընդհանրապես մեր եկեղեցին էլ, ոչ թե մեր եկեղեցին, Այսօրվա եկեղեցական վերնախավը ոչ մի կապ չունի ժողովրդի հետ, ոչ մի հաշվետվողականություն չունի ժողովրդի հետ։ Դրա համար էլ մենք բանը ու ես դա նորմալ եմ համարում։ Ես նորմալ եմ համարում, ես չեմ բողոքում դրանից։ Ասենք մի հատ նոր, եթե ժամացույց ես կապում, պետք է 3 տարի բացատրես այդ ժամացույցը որտեղից ես կապում, եւ դա նորմալ է, եւ դա մենք ենք այդ համակարգը ստեղծել։ Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով, հայտարարագրում, չգիտեմ, այլ մեխանիզմներ, ESN, ՀԿ-ների, գնումների, մամուլի ազատություն, մեր օրոք է Հայաստանը խոսքի եւ մամուլի ազատության ռեյտինգներում աշխարհում առաջատար դեր բան անում։ Բայց չհասկացա, հոգևորականը Բենթլի ունենա, 3 հատ կնիկ ունենա, հազար ներողություն ես բառի համար, այդ իրանց ընկալումն է։ Ասենք 4 հատ սիրուհի ունենա, ամեն բանում երկրում մի հատ երեխա ունենա, չգիտեմ ոսկեղեններ ունենա, ինչ ասես ունենա, ու ոչ մեկին հաշվետվություն չտա, խելագար եք դուք։ Ասենք դուք ում եք ներկայացնում, դուք Հիսուս Քրիստոսին, հələ մի հատ էլ մեզ են ասում ներ։ Դուք ձեզ հայելու մեջ տեսել եք ընդհանրապես։ Եվ սա այս պրոբլեմները պետք է լուծվեն։ Հարգել Հայաստանը չի կարա զարգանա առանց այս պրոբլեմների լուծման։ Մամուլում հայտնվում է, որ կաթողիկոսի աղբերը KGB-ի գործակալը, ոչ մի բան, ոչ ով է հարց տալիս։ KGB-ի գործակալ է ու հիմա բան Նոր Նախիջևանի թեմի առաջնորդ է։ Ոչ մի բան, հա, ոչ, հենց տենց էլ պետք է լինի։ Այս կներեք խելագարություն է, սենց բան ոնց կարա լինի։ Մի հատ էլ ասում են ոնց բանի կաթողիկոսի անձնական կյանքին խառնվում եք։ Ոնց կաթողիկոսը անձնական կյանք ունի, այսինքն վարչապետը անձնական կյանք չունի, չի կարա ունենա, բայց կաթողիկոսը անձնական կյանք ունենա։ Էսա կսկսեն բանի եպիսկոպոսների սեռական կողմնորոշման իրավունքը պաշտպանել միջազգային բաներով, կոնվենցիաներով։ Բա հարցազրույց եղավ եկեղեցու սպասավորը, ով ներսից գիտի, ասում է, բա բանը ինչ որ մեկը սեռական կողմնորոշում ունի, ինձ հələ չի էլ հետաքրքրում ավանդական, ոչ ավանդական, որովհետեւ ինչ է նշանակում եպիսկոպոսի սեռական, եպիսկոպոսը սեռական կյանք չպետք է ունենա։ Ու ոնց Հայաստանում մարդ կա, որ մտածում է կարա ուրիշ բան տեղի ունենա, Հայաստանում մարդ կա, որ պաշտպանում է այս դիրքորոշումը, բացառված է, որ այդ մարդը Հայաստանի հետ կապ ունենա։ Ինքը ուրեմն բանն է, այդ բանի Եզրասի, այդ բանի գործակալական ցանցի անդամ է, ուղիղ կամ անուղղակի։ Մեկը մեր մասին մի հատ հայտարարություն անի, ասի տեսել եմ բանում անտառում փռշտալիս, լսեք, ամիսներով կքննարկեն։ Հիմա մեկը KGB գործակալ է, մեկը բան է,